Բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, լոռու մարզային Ֆորտունա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում բաց սենյակ ժամանցային տեղեկատվական ծրագիրը և ուրախ ենք բաց սենյակի տաղավարից ողջունել բոլորիդ և ասել բարի լույս ու բարի օր մաղթել։ Ես նույնպես բարի լույս եմ մաղթում բոլորիդ, բարի լույս Սևակ։ Բարի լույս ասի։ Ինչպես ես։ Շատ լավ եմ, քանի որ այսօր նաև մեզ բոլորիս համար տոնական օր է, մեր երկրում տոնական օր է, մենք իսկապես տոնական տրամադրություն ունենք և նաև բավականին լավ հիշողություններ ունենք, բավականին հետաքրքիր պատմություններ ունենք այսօրվա հետ կապված, որոնք կարելի է նաև ներկայացնել մեր հեռուստադիտողին։ Ներկայացնենք, որ այսօր փետրվարի 4-ն է և այսօր Հայոց եկեղեցում նշում են Սուրբ Վարդանանց տոնը, ովքեր նահատակվեցին հայրենիքի և հավատքի համար։ Այո, և ի դեպ նրանք նահատակվեցին Տղմուտ գետի ափին, Ավարայրի դաշտավայրում, սիրելի բարեկամներ, և Ավարայրի պատերազմը դա սովորական պատերազմ չէր, սիրելի բարեկամներ, այն պատերազմ էր մեր տեսակի, մեր ազգային գիտակցության և մեր գենի պահպանման համար, և վերջո պատերազմ էր մեր հավատքի, մեր եկեղեցու և մեր ազգային արժեքների պահպանման համար։ Եվ հետաքրքրի է, որ նաև այսօր մենք կարելի ասել այդ պատերազմի մեջ ենք դեռևս, քանզի մինչև այսօր մենք շարունակում ենք պատերազմել, պարտադիր չէ այդ պատերազմը լինի զենքով, չնայած որ նաև երբեմն զենքի է վերածվում այդ պատերազմը, բայց մինչև այսօր մենք պայքարում ենք մեր ինքնության պահպանման, մեր եկեղեցու պահպանման, և նաև այդ առումը մեզ համար օրինակ է Սուրբ Վարդանանք, որ իրենց կյանքի գնով նաև կարողացան այդ ժամանակաշրջանում, այո, փրկել մեր երկիրը, մեր հավատքը և նաև հենց այդ հաղթանակի և պատերազմի շնորհիվ էր, որ մենք այսօր որպես ազգ և ինչու ոչ նաև որպես պետություն գոյություն ունենք, այնպես որ մինչև այսօր այդ պատերազմը շարունակվում է և հատկապես այսօրվա աշխարհի գլոբալիզացման այդ բառը շատ են օգտագործում, չգիտես ինչու, գլոբալիզացման պայմաններում ուղղակի առաջնահերթ է դառնում յուրաքանչյուր ազգի համար, հատկապես մեզ նման փոքրիկ ազգերի համար, ինքնապահպանման և տեսակի պահպանման հարցը։ Այդ իսկ պատճառով ժողովուրդը իր գնահատականն է տվել այդ իրադարձությանը և սրբացրել է Սուրբ Վարդանին և մյուս քաջորդիներին։ Այո, Վարդանանք սրբադասվեցին, սիրելի բարեկամներ, մեր եկեղեցում, հայրաքելական Սուրբ եկեղեցում, որովհետև նրանք իսկապես կարողացան Վասն հավատի և Վասն հայրենյաց զոհաբերել ամենաթանկը իրենց կյանքը, և պետք է նշենք, որ այսօր էլ իսկապես մենք ունենք Վարդանի տեսակը, մենք ունենք Վարդանանց տեսակը, դրանք այն տղաներն են, ովքեր մեր սահմաններում կանգնած են, և շատ հաճախ կարիք է լինում անգամ 21-րդ դարում, որը իբր թե քաղաքակրթված դար է համարվում, անգամ այս դարում կարիք է լինում մարդակեր գիշատիչների հետ պայքարի դուրս գալ սեփական տեսակը պահպանելու համար, և ինչու ոչ, նաև այսօրվա Վարդաններն ու այսօրվա Վարդանանք մեր հայ զինվորներն են, ովքեր իրենց կյանքի գնով շատ հաճախ պահպանում են մեր երկիրն ու մեր երկրի խաղաղությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, թող որ Սուրբ Վարդանի ոգին լինի բոլորիդ մեր մեջ ուժ տա, բոլորիդ որպիսի այսօդ ամեն օրը ձեզ համար լինի իրական հաղթանակների օր։ Այո, սիրելի բարեկամներ, շնորհավորենք բոլորիս Վարդանանց տոնի կապակցությամբ և մեր երկրին մաղթենք իսկապես Վարդանանց ոգի, որպեսի որևէ դժվարության մենք չընկրկենք, և իսկապես եթե լինում է պահ, կարողանանք Վարդանի և նրա զինակիցների պես համախմբվել և ազգովի որևէ խնդիր լուծել, հավատացեք, որ երբ մենք միասնենք լինում, ամեն ինչ հնարավոր է կարգավորել և լուծել ինչու ոչ։ Այո, մենքը միշտ հաղթում է։ Այո, և սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլորիս այդ գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Եվ իհարկե գեղեցիկ երաժշտություն կնդրելուց հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր այսօրվա եթերը։ Գնացինք։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, և եւս մեկ անգամ բոլորիդ շնորհավորելով այսօրվա գեղեցիկ տոնի Վարդանանց տոնի կապակցությամբ ուզում ենք շարունակել օրվա
հատուկ թեմաները եւ ձեզ ներկայացնել այսօրվա մյուս իրադարձությունը, որը նաեւ համաշխարհային նշանակություն ունի։ Սիրելի հեռուստադիտողներ, փետրվարի 4-ը աշխարհում նշվում է որպես քաղցկեղի դեմ պայքարի օր եւ օրվա խորհուրդն է, որպեսզի մեկ անգամ եւս բոլորի ուշադրությունը սևեռենք այս խնդրին եւ փորձենք ինչ որ մի ձեւ Այո, սիրելի բարեկամներ, այսօր քաղցկեղը ուղղակի գրոհել է ամբողջ աշխարհը եւ քաղցկեղը դա չարորակ հիվանդությունների մեծ խմբի ընդհանուր անվանումն է միայն, սիրելի բարեկամներ, այն էպիթելային հյուսվածքից զարգացող ուռուցք է, որն առաջանում է, երբ ախտահարված բջիջը ոչ նորմալ ձևով է բաժանվում, սիրելի բարեկամներ, եւ այն աստիճանաբար նպաստում է, որպեսզի նախաքաղցկեղային վիճակի զարգացումը հետագայում դառնա ուռուցք, եւ պետք է նշենք, որ ըստ հիվանդությունների միջազգային դասակարգի աշխարհում գոյություն ունի քաղցկեղի 100-ից ավելի տեսակներ։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության Ռուսկաբանության ազգային կենտրոնում բուժում է ստանում շուրջ 11,000 հիվանդ, իրականացվում է 3,500 վիրահատություն, 5,600 հիվանդ ստանում է քիմիոթերապիա, 1,500 հիվանդ համակցված ճառագայթային բուժում։ Կարծում եմ շատերը կհամաձայնեն, որ մեր երկրի պես փոքրիկ երկրի համար սա բավականին մեծ թիվ է, եւ երևի թե կգա ինչ-որ մի ժամանակ, որ այն իսկապես կդասվի ամենասովորական բուժվող հիվանդությունների շարքին, եւ մենք երբեւե չենք տեսնի այն վատ պատկերը, որը շատ աչք հանդիպում է այս հիվանդության պարագայում։ Եվ այդ ուղղությամբ նաև քայլեր են ձեռնարկվում, սիրելի բարեկամներ, նշենք, որ Հայաստանում ռուսկաբանության գերազանցության հայկական կենտրոն ստեղծելու ծրագիրը ընթացքի մեջ է, եւ հատկապես այս կենտրոնի ստեղծման նպատակն է, որպեսզի կարողանան բարելավել քաղցկեղային հիվանդությունների բուժման ընթացակարգը եւ իհարկե կանոնակարգել մի նոր ворակի հասցնելու համար նա բուժման ընթացքը, եւ գուցե եւ հասնենք այն նպատակին, որ ինչ որ մի որ իսկապես մենք կարողանանք ամբողջությամբ հաղթահարել այս հիվանդությունը։ Դառնա գրիպի պես մի հիվանդություն, որը կարծում եմ գրիպը պակաս վտանգավոր հիվանդություն չէ, ինչու ոչ, թող ոչ մեկ անգամ գրիպ չունենի։ Չգիտեմ, այսպիսի խոսք կարծում եմ, թող ոչ մեկի հավինք շահասող չլինի, սիրելի հեռուստադիտողներ։ Թող չլինի, սիրելի հեռուստադիտողներ, առողջ եղեք եւ գեղեցիկ վարսահարդարման հմտություններից հետո կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, կրկին վերադառնում տաղավար վարսահարդարումից հետո, եթե նկատում եք, ես այսօր ունեմ մի յուրահատուկ արդեն վարսահարդարված մազեր։ Մազեր չէ։ Այո, եւ բավականին հետաքրքիր սանրվածք եմ այսօր կիրառել, սիրելի բարեկամներ։ Ինչևէ, քանի որ նշեցինք հետաքրքիր սանրվածքի մասին, խոսենք նաեւ հետաքրքիր փաստերի մասին, որ կան աշխարհում, եւ նաեւ շատ հետաքրքիր է, որ շատ բաներ, որոնք մենք առօրյա կյանքում կիրառում ենք, շատ արտահայտություններ կամ արտահայտչամիջոցներ, որոնք մեզ մոտ նշանակում են հստակ որևէ բան, պարզվում է շատ այլ երկրներում բոլորովին հակառակ է ստացվում իրենց մոտ։ Օրինակ, եթե մենք այսպես ենք անում, սա նշանակում է այո կամ հա, իսկ երկրներ կան, որտեղ սա նշանակում է ոչ։ Այ օրինակ, իսկ մենք զեբրը համարում ենք սպիտակ եւ սև, իսկ աֆրոամերիկացիները համարում են սև եւ սպիտակ, այսինքն սևի վրա սպիտակ։ Լավ, պարզ է։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, նշենք, որ յուկի ցեղի հնդկացիները հաշվում են ոչ թե մատների վրա հնգական, ինչպես մենք 1 2 3 4 5, այլ նրանք հաշվում են ձեռքի այս մատների արանքի փոսիկները, եւ փաստորեն իրենց մոտ ամեն ձեռքը ունի ընդամենը 4 թիվ, 1 2 3 4։ Իսկ Աֆրիկայի բնիկ բուշմենները խոսում են արտաշնչելով, ոչ թե մեզպես շնչելով, այ օրինակ մի փաստ եմ ասում մեր կողմից։ Պարսկաստանում, սիրելի հեռուստատեսողներ, եթե գտնվեք Պարսկաստանում, չփորձեք հանկարծ անել այսպես։ Դա շատ ված կլինես համար, հնարավոր է դու։ Սա հայոյանք է երևի։ Սա հայոյանք է, այո։ Դե ասում եմ։ Սա իրենց մոտ երկար մատն է։ Բայց դե ասում եմ, դրանց հայոյանքն էլ հայոյանքի նման չի, մի խոսքով։
ազգային նամոլ արտահայտություններ չանենք, ինչեր ես ելի բարեկամներ, Ճապոնիայում և անգլալեզու երկրներում, որքան էլ զարմանալի լինի նրանք ծիածանում տեսնում են ընդամենը 6 գույն 7-ի փոխարեն։ Հիմա որ ասեմ կստացվի էլի ասեցի, ախր մենք ուրիշ ենք էլի, մենք 7 գույն ենք տեսնում, մտքներից տեղների 17-ն էլ կտեսնենք էլի բարեկամներ, դու ազգայնամոլ ստևակ։ Չէ, ազգայնամոլություն չէ դա, բայց որ ուրիշ ենք, հիմա մենք մեղավ, ահա, ես իրնից ոչ եմ հորինել ես նյութը, գիտնականները տվել են, որ մարդիկ 6 գույն են տեսնում, իսկ նորմալ մարդիկ 7։ Ինչևէ, սիրելի հեռուստադիտողներ, այս գեղեցիկ թեման կշարունակենք գեղեցիկ տեսանյութ դիտելուց հետո։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար, նորից ձեզ բոլորիդ ասում ենք բարի լույս, մաղթում բարի օր, և իհարկե եկել է պահը, որպեսի մեր գործընկերը մեզ հերթական, օգտակար խորհրդի մասին ներկայացնի, բարի լույս Գայանե, ինչպես եք։ Ողջույն, շատ լավ եմ, հուսամ այդ լավ տրամադրությունը փոխանցում է նաև ձեզ։ Այո, եթե մենք չենք փոխանցել, դու աստոտ փոխանցել։ Այո, մենք ուզում ենք նաև շնորավորել քեզ այսօրվա տոնի կապակցությամբ, այսօր Վարդանանց տոնն է, շնորավորում ենք և քեզ նույնպես մաղթում, որպեսի նրանց բարեխոսությունը նաև լինի քեզ վրա։ Նրանց բարեխոսությունը արդեն կարծում եմ իմ ազգանվան վրա է։ Ահա, շատ լավ։ Եվ ես շատ ուրախ եմ և բոլորիս եմ շնորհավորում, թող քաջ լինենք, չգիտեմ, և տոկուն ամենակարևորը։ Եվ ինչից ենք այսօր խոսելու, ինչ հետաքրքիր խորհուրդ ես այսօր մեզ և մեր հեռուստադիտողին։ Երևի թե տոկունության հետ կապեմ, որը շատ հաճախ կոտրում են մանրեները, և դրանով իսկ չպետք է մենք թույլ տանք, որպեսզի նրանք թափանցեն մեր օրգանիզմ և փչացնեն մեր օրգանիզմը։ Մանրեները ընդհանրապես լինում են և վնասակար, և օգտակար, կան օրգանիզմում մանրեներ, որոնք մարսողական համակարգում են գտնվում, կամ բերանի խորոչում են գտնվում, նրանք կարողանում են քայքայել սնունդը և մարդը նորմալ մարսողությունը տեղի է ունենում, սակայն կան նաև շատ վնասակար մանրեներ, որոնք և օդում են, և ջրում են, և հողում են, և կարողանում են թափանցել մեր օրգանիզմ շատ տարբեր ճանապարհներով, կարող է ձեր սեղման ժամանակ, համբուրվելու ժամանակ, անգամ կարող է սննդի ժամանակ, իհարկե այդ հիվանդացի մանրեները ամենահասարակ պայմաններում հնարավոր է, իհարկե կարող են միջավայր ստեղծել և արդեն մտնել մեր օրգանիզմ այն փչացնելու նպատակով։ Իհարկե մենք մի քանի օր առաջ խոսում էինք իմունային համակարգի մասին, և նույնպես պետք է սա կապել իմունային համակարգի հետ, եթե ուժեղ է մեր իմունային համակարգը և դիմադրողականությունը բարձր մակարդակի վրա է գտնվում օրգանիզմում, իհարկե այդ մանրեները գալիս են օրգանիզմ, սակայն չեն կարողանում հասնել իրենց, այո, արդյունքը չեն կարողանում տալ, սակայն եթե մարդու օրգանիզմը թույլ է նամանավանդ այս եղանակին, իհարկե մանրեները կարողանում են իրենց գործը կատարել ցավոք։ Եվ շատ հետաքրքիր փաստարկներ, որ ձեր կսեղման ժամանակ 1 սանտիմետր քառակուսում 1000 մանրե է գտնվում, անկամ 1 սանտիմետր քառակուսում այդքան է գտնվում, իսկ ամբողջ ապրիլ հնարավոր չի մի այնպիսի մարդ, որը չունենա վնասական մանրե։ Այո, դա 1000 մանրեն 1 սանտիմետր քառակուսում, դա մաքուր վիճակում է, դուք պատկերացրեք, թե կեղտոտ վիճակում ինչքան կարող է լվացվել, քանի որ նույն վնասը ամեն դեպքում հասնում է քեզ։ Դե օրինակ ձեր կսեղման ժամանակ մարդը մարդուն փոխանցում է 16 միլիոն բակտերիա, դուք պատկերացնում եք, թե դրանցից ո՞ր ինչի ժամանակ ձեր կսեղման լավ է, պատկերացրեք, թե ինչքան ավելի ուրիշ հարաբերությունների ընթացքում, ենթադրին կրկախառնության ընթացքում, համբույրի ընթացքում անգամ, շատ հաճախ մենք ասում ենք, չէ, թե վիրուսակիր մարդ, թե չպետք է համբուրել նրան։ Այսինքն այսպես որ նայում ես, հիմա Գայանեին տեսնում ենք ամբողջ բակտերիա շատ, այո, մանրեներով։ Եվ պատկերացրեք մեր հաջողորդը օրական քանի միլիոն մանրեն իրար փոխանցել, այդ ընթացքում մոտավորապես 3 միլիոն մանրե արտագաղթում է
մյուս տարածքի մոտ եւ այնտեղից էլ եւս 3 միլիոնը արդեն եւ շատ բարար թող է չէ ստեղծում հիվանդությունների համար։ Իսկ ասեմ, որ համբույրի ժամանակ ավելի շատ բակտերիաներ են գնում, 42 միլիոն, պատկերացնու եք, եթե ձեր ծեղման դեպքում 16 միլիոն է, համբույրի դեպքում 42 միլիոն բակտերիա է գնում։ Սակայն պետք չէ դրանից վախենալ, պետք է նաեւ հիշել, որ մարենները ունեն նաեւ օգտակար հատկություններ, եթե իհարկե դրանք լավ մարենները, օգտակար մարենները։ Մի վերջո գյուղ չկա, որ շուն չլինի, հիմա թող 4 միլիոն մարենից մեկն էլ հանցագործն լինի, բայց մնացածը գալիս են մեր օրգանիզմի վրա, բիզնես են դնում, զարգանում, այդտեղից արդեն նայած ինչ է օրգանիզմը քոնը, տոկուն է թե ոչ։ Իհարկե, եթե դիմադրում է քո օրգանիզմը, արդեն բակտերիաները նահանջում են, այո, եւ չեն կարող վարթանան ծարշավանքը ձևակերպել։ Պաստորեն, պաստորեն, բակտերիաները նույնպես երբեմն բռնում են արտագաղթի ճանապարհը։ Երբեմն նաև բակտերիաները։ Այո, ինչ որ արյուն կա երևի դրանց մեջ։ Բայց ուսանք մենք միշտ իրար կփոխանցենք բարի եւ էներգիա եւ բակտերիաներ։ Ես մի քանի օր առաջ իմ հարազատներից մեկի տանը հետաքրքիր մի բան տեսա, ես դրա հետ առնչություն ունեցել էի ծառայության, զինվորական ծառայության ժամանակ, երբ խոհանոցում հանդիպեց ինձ այդ նյութը, որ օգտագործում էին, եւ մի քանի օր առաջ նույն նյութը հանդիպեցի իմ հարազատներից մեկի տանը, երբ իրենք ունեին սպիրտային ինչ որ հատ մեխանիկատերիալ միջոց էր, ուղղակի երբ դրսից գալիս էին տուն, երեխաները անմիջապես այդ նյութից շատ փոքր օրվա ընթացքում մի քանի անգամ օգտագործում էին, եւ ասենք տուն գալուց հաց ուտելուց առաջ օգտագործում էին, կարծում եմ նաեւ կարելի խորհուրդ տալ մեր հերոստատիտոնին։ Իհարկե, ես ուղղակի չեմ հիշում նյութի անունը, կարելի է դեղատան բակտերիալ նյութ է, այո, սիրելի բարեկամներ, ինչու որ կարելի է նաեւ դրա դեմ պայքարել անօրինական ներգաղթած բակտերիաներին, ուղղակի այդ հեղուկի միջոցով հետ վտարեք ձեր օրգանիզմից։ Այո, ինչու՞ շնորհակալություն Գայանե հետաքրքիր ինֆորմացիայի համար, շնորհակալություն, որ իմացանք, որ իսկապես բացի մեզնից այս աշխարհում էլի կան բիզնես տնողներ, արտադրողներ, ինչև է, շնորհակալություն քեզ, եւ ես մեկ անգամ ուզում եմ շնորհավորել քեզ մաղթելով առողջություն, քաջություն, որպեսզի կարողանաս նաեւ ինչ ոչ վարդանանց օրինակով դասյակես ապագայում քո մալիկներին։ Շնորհակալ եմ, նույնը մաղթում եմ նաեւ ձեզ։ Շնորհակալություն, եւ մենք շարունակում ենք սիրելի բարեկամներ կարճատև դաթարից հետո կվերադառնանք։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար, այս անգամ արդեն հյուրասրահ, եւ հյուրասրահից բոլորիդ ասում ենք նորից բարի լույս, մաղթում բարի օր եւ շնորհավորում այսօրվա գեղեցիկ տոնի վարդանանց, տոնի կապակցությամբ։ Եվ մեր հյուրը արդեն մեզ հետ է, սիրով ուզում եմ ներկայացնել բնապահպան Արշակ Բաղդասարյանին։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, ձեր տաղավարում գտնվելով չի կարա վատ լինի։ Շատ լավ։ Մենք շնորհավոր ենք երևի թե։ Այո, շնորհավորում ենք ձեզ այսօրվա տոնի կապակցությամբ, այսօր վարթանանց տոնն է, ձեզ է մաղթում առողջություն եւ նաեւ ձեր գործում ամրություն, որպեսզի կարողանաք նաեւ պայքարել բնության պահպանության համար, որովհետեւ վերջո բնապահպաններն են հետ նաեւ պայքարի մեջ են ամենօրյա։ Խոսենք երևի թե առաջնահերթ բնապահպան որպես այդպիսին առանձնահատկության մասին, լավ, ձեր մասնագիտության ասեմ, թե ձեր մտածելակերպի տարբերությունը որպես այդպիսին։ Բնապահպանությունը որպես այդպիսին առանձին մասնագիտություն, դժվար կարելի ասել որպես առանձին մասնագիտություն, ինքը ընդլայնված է ու գրեթե բոլոր մասնագիտությունները իր մեջ ներառում է, անկախ դրանից ով ինչ մասնագիտություն որ ուսումնասիրում է, էկոլոգիայի հիմունքներ պարտադիր կուրսում, ուսուցման պրոցեսում անցնում է, ու որպես մասնագիտություն, որպես այդպիսին ես չեմ համարում, ավելի շատ ես համարում եմ ինքը որպես բնապահպան, բայց որպես առանձին մասնագիտություն չէ։
շատ լավ, այսօր մենք մեր միջավայրում հաճախակի ենք հանդիպում նաև բնության աղտոտմանը, նաև հանդիպում ենք շատ վատ վերաբերմունքի, ոչ լավ վերաբերմունքի, այո, բնության, ինչ-որ նաև ծառի, ծաղկի, այդ ամեն ինչը բնություն է ի վերջո, շատերը նաև բնապահպան հասկացությունը կապում են ինչ-որ մեծ սար քանդելու, անտառ քանդելու կամ ծառերը կտրելու հետ, բայց նաև բնապահպանությունը հենց մեր միջավայրի ծաղկանոցը փոքր, շատ են այսօր հանդիպում, ինչ եք կարծում դուք, ճիշտ եք, որովհետև բնապահպանությունը շատերը նաև ասոցացնում են նաև այդ ծառ կտրելու, քանդելու հետ, բայց կտրելը կամ քանդելն էլ դա գոյություն է, այսպես ասած, սանիտարական հատումներ, հենց դրա հիման վրա ենք մենք քանդում, եթե քանդում ենք, բայց հիմնականում բնապահպան որպես մասնագետ, որպես բնապահպանություն, ինքը միտված է, որ պահպանի բնությունը, ոչ թե քանդի ավերի, իսկ քանդել ավերել դա արդեն երկրորդական պրոցեսը, մենք նաև մենք վատ տեսակի ծառը, վատ տեսակի թուփը քանդենք, հանենք, իսկ դուք այդպես, իսկ շրջապատում գտնվող մարդիկ փչացնում են դա, դե արդեն դա մարդու էությունից է կախված, մենք անում ենք ամենա ջանք ենք խնայում, որպեսզի իրենց սովորեցնենք, հասկացնենք, որ քանդել ավերել պետք չի, որովհետև ծառն էլ էակ է, շնչում է եւ նա էլ մարդու պես ուզում է ապրի։ Դուք որպես երիտասարդ բնապահպան, հետաքրքիր է, ինչպես է գնահատում այսօրվա մեր էկոլոգիական վիճակը, որպես երիտասարդ ձեզ նաև տարումով տիրապետում եք բնականաբար որոշակի ինֆորմացիաների, բավարարում է ձեզ այսօրվա մեր դուք նկատի ունեք խնդիրները լոռու մարզ Վանաձոր առհասարակ մեր երկրում, մեր երկրում վերջին տարիների կտրվածքով բնապահպանությունը, էկոլոգիան մի քիչ դրական տեղաշարժ է նկատվում համեմատած նախորդ տարիների հետ, դե պարզ է, տարիները եթե համեմատում ենք, չկար էլեկտրականություն, գազ ու մարդ ստիպված պետք է տունը տաքացնելու համար փայտ վառեր, իսկ դրա համար պետք է ծառը կտրեր, իսկ հիմա որ շատերին հասանելի այդ էներգիան, էկոլոգիայի դեպքում էլ արդեն դրական միտումա նկատվում, չնայած ես որպես մասնագետ դեռ շատ չեմ համարում դա, որովհետև եթե համեմատենք եվրոպական մյուս երկրների հետ, Հայաստանում դա շատ չնչին տոկոս է զբաղեցնում։ Իսկ Վանաձորում? Վանաձորում ասեմ, որ ևս կա փոքր քանակությամբ, բայց առաջընթաց նկատվում է, այո։ Եվ որպես բնապահպան, հիմնականում ես ասեմ, կներեք, որ ընդհատեցի, ասեմ, որ դա հիմնականում կախված է հասարակությունից, այսինքն եթե ես փողոցում քայլում եմ ու իմ ձեռք կա ծխախոտ, հա, ես դա կքայլեմ այնքան, մինչև գտնեմ համապատասխան աղբարկը, որ գցեմ, ոչ հենց ներեցեք, որ ընդհատում հենց այդ խնդիրը կա մեզ մոտ, որ աղբարկղները շատ քիչ են տեղադրված եւ շատ քիչ են, այ ես հիմնականում օգտվում եմ Վարդանանց փողոցից, Երևանյան խճուղի, այդտեղ ընդհանրապես բացակայում են աղբամանները, սկսած արդեն Զորավար Անդրանիկ փողոցից 1-2 տեղ նկատվում է, մնացածը բացակայում են, այլ չեմ խոսում մնացած փողոցների մասին, հիմնականում եթե կան էլ դրանք սովետական ժամանակվա աղբամաններ են ու ոչ բոլորին են հասանելի, նկատելի։ Այնուամենայնիվ կարծում եմ ինչ-որ ձև նաև մենք կարող ենք լուծում գտնել այդ հարցին, այնքանով որ մեզ մոտ ունեցած որևէ մնացորդը պայուսակի մեջ դժպանում, այո, ես ինքս այդպեսին եմ ու իմ ընկերներին, իմ ծանոթներին էլ եմ հորդորում այդպես, որովհետև եթե չեմ գտնում, ուրեմն պահում եմ այնքանի մոտ, միջով համապատասխան, նույնիսկ եթե չեմ էլ գտնում, տուն եմ բերում։ Տունեք, ահա։ Գիտեք, այսպիսի մի բան կա, շատ հաճախ ասում են, երբ որ նետում են այդ աղբը փողոցում, ասում ես, ինչի՞ ասում, թող բերեն աղբաման դնեն, ես էլ գցեմ աղբամանի մեջ։ Լավ, մի կողմից դա ինչ որ առումով, եթե այսպես վերապահումով նայենք, լավ, կարդարացնենք, ասենք դե չկա, բայց իհարկե անձամբ իմ կարծիքն է, իհարկե դա էլ արդարացում չի, բայց այդ նույն պարագայում այդ նույն մարդը նաև գտնվում է որևէ տեսարժան վայրում, եւ տեսարժան վայրը պարտադիր չի լինի հենց հուշարձանի միջավայրը, ի վերջո կարող ես գնալ մի հետաքրքիր
լեռնոտ տարածք եւ դա քեզ համար տեսարժան վայր համարվի եւ այնտեղ բնականաբար որևէ մեկ աղբաման չի տամել դինի։ Այսինքն դա որևէ հատուկ պահպանվող տարածք չի եւ հենց այդ մարդիկ այնտեղ ուղակի իրենց այդ ամբողջ աղբը իրենցից մնացած թողնում են այդտեղ ու գնում։ Հենց այդ դա է խնդիրը, երբ գնում են հանգստանալու, իրենց կերած խմածը թողնում են այդտեղ։ Դուք որպես երիտասարդ ինչպես եք տեսնում այդ լուծումը։ Հնարավոր է արդյոք ինչ-որ մի պահի մենք հասնենք նրան, որ երբ որ գնում ենք մի որևէ տեղ, ժամանակ անցնի։ Շատ լավ է, որ գնում ենք, բայց դրա լուծումը միակ լուծումը ես գտնում եմ նա, որ այդ հանգստյան վայրերում տեղադրվեն համապատասխան աղբամաններ, չնայած եթե տեղադրվում էլ, այդ դեպքում էլ ժողովուրդը այնպիսի բնավորություն ունի տեղ, որ նույնիսկ եթե աղբամանը կա, ինքը աղբամանի մեջ չի գցում, այլ կողքն է գցում կամ ինչ որ գետն է գցում, ինձ թվում է դա պետք է լուծվի հասարակական լսումների միջոցով, անընդհատ իրազեկելով, թե հեռուստատեսությամբ, թե ռադիոյով, որպեսզի վերջո իրենց ուղեղում նստի, որ պետք չի, եթե կա համապատասխան վայրը, ուրեմն նետելը այդտեղ, ոչ թե կողքը։ Սա իհարկե բոլորին չի վերաբերում, սիրելի բարեկամներ, որովհետև կարելի է հատկապես գնալով նվազում է այդ վիճակը եւ ուղղակի շատ արդեն քիչ են հանդիպում նման դեպքերը, բայց դեռևս հանդիպումը սա իհարկե ցավալի։ Ինչպես ճանապարհին ոստիկաններն են հետիոտների ոչ անցումով անցնելուց, հնարավոր է նաեւ լինեն այնպիսի ոստիկաններ արդեն եվրոպական երկրում, չգիտեմ կոնկրետ որներ, բայց այդտեղ կան հենց հսկող ոստիկաններ, էկոլոգ ոստիկաններ իրենք կոչվում, նրանք հսկում են անցորդներին, նույնիսկ ավտովարորդներին, որ գցելու դեպքում, եթե դու ապակին բացեցիր, գցեցիր, այդտեղ դու կանք համանված ինչ որ մեծ գումարներ էլի։ Ու եթե Հայաստանում էլ նման բան լինի, չնայած չեմ կարծում, որ դա էլ կօգնի մեր հասարակությանը, որովհետև ինչ որ 3000 դրամների համար ոչ համապատասխան անցումով անցնելուց դուգանք էին նշանակել, դա էլ տեսեն 1-2 ամիս ու ընդհատեցին, բայց լավ կլինի, որ Հայաստանում էլ նման օրենքը գործի ու ինձ թվում է մի քիչ շարժը կնկատվի։ Եվ որպես բնապահպան երևի թե հաճախ եք փորձում որոշակի ինֆորմացիաների տիրապետելա, որոշակի տերեր դիմել որևէ նյութ վերցնելու համար, այդ իմաստով որևէ խնդրի առնչվում եք, չտրամադրեն կամ դժվար տրամադրեն, որովհետև չգիտես ինչու վերջին շրջանում հատկապես բնապահպան հասկացությունը ուղղակի այսպես ասոցացվում է մի քիչ ուրիշ վիճակի հետ, չէ՞, հետ առումը գորգռացող բան, ամենտեղ կռիվանող, քաշող, բրթող ջարդող, իհարկե կես կատակ, կես լուրջ ակտիվիստ են անվանում, բայց մենք այդպիսի խնդրի առաջ չենք կանգնել, հիմնականում ես լորու մարզի վերաբերյալ տվյալներ եմ վերցնում ու հիմնականում օգտվում եմ մարզպետարանից, ինչը մեծ սիրով ինձ տրամադրում են։ Այդպիսի խնդիր չի եղել առայժմ։ Շատ ավելի լավ։ Եղավ, այդ դեպքում մենք ձեզ ուզում ենք հայտնել շնորհակալություն մեզ չմերժելու եւ մեր հրավերն ընդունելու համար։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ եւ իհարկե ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողին։ Մեր հեռուստադիտողներին ես կմաղթեմ, որ ավելի իրազեկված լինեն եւ մի փոքր պահպանեն մեր քաղաքը, քանի որ տնից հետո մեր երկրորդ տունը դա մեր քաղաքն է ու մեր ջանքերի, մեր աշխատասիրության շնորհիվ կարող ենք մաքուր տեսնել, մաքուր պահել այն։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն եւ այսպես սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր բնապահպան Արշակ Բաղդասարյանը։ Եվ այսքանով ավարտենք մեր հյուրասրահի էջը, կվերադառնանք կարճատև դադարից հետո, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, կրկին շարունակում ենք մեր հետաքրքիր ինֆորմացիաների թեման, աշխարհում հետաքրքիր տարօրինակությունների մասին թեման, եւ երևի եզակի դեպքերից է, որ ես մահվան մասին խոսում եմ ուղակի ժպիտով, որովհետեւ մենք մահի կերպարը պատկերացնում ենք սև շորերով, գերանդին ձեռքին, ջղային դեմքով, ջա-ջա, բայց արի ուտես, որ օրինակ
Մեքսիկացիները, սիրելի բարեկամներ, մահը պատկերացնում են ուրախ կմախքի տեսքով, ով միշտ ճպտում է եւ կրճտացնում իր ոսկորները։ Իսկ Ճապոնիայում համարում են, որ սխալ է փողոցներին անուն տալը, քանի որ նրանք ասում են, որ շենքերի փողոցների ընդհանուրը շենքերի արանքում գտնված դատարկ ուղակի տարածություններ են եւ նրանք միայն անուն են տալիս թաղամասերին եւ տներին, իսկ տները ըստ դասավորության կապ չունի։ Ըստ կառուցման, հարթականության այդպես էլ իրենք դնում են տների համարն է։ Օրինակ կարող է լինել 25-րդ տունը մեր հեռուստաընկերության մոտ, իսկ 26-րդ տունը ուղղակի հասնենք ուրիշ թաղամաս այդ տունը գտնելու համար, սիրելի բարեկամներ։ Ինչևէ, Չինաստանում կան բժիշկներ, ովքեր համարում են, որ իրենց աշխատանքը կայանում է նրանում, որպեսզի իրենք առողջ հաճախորդներ ունենան։ Բժիշկները աշխատավարձ են ստանում միայն այն ժամանակ, երբ նրանց հաճախորդները այլևս չեն հիվանդանում։ Իսկ երբ նրանց հաճախորդը հիվանդանում է, բժիշկները դադարում են աշխատավարձ ստանալու։ Շատ ճիշտ մոտեցում է, ես կարծում եմ, սա պետք է Հայաստանում նույնպես կիրառել։ Բայց ինձ թվում է, թե Հայաստանում կիրառեն, բժիշկները մի քանի ամիս աշխատավար չեն ստանա, որովհետև մեզ մոտ մի խոսքով։ Այլնակ, սիրելի հեռուստադիտողներ, Հայաստանում եւ Եվրոպայում սկոգույնը դա սևն է, իսկ այ Ճապոնիայում եւ կարելի ասել նաեւ Հնդկաստանում սպիտակ գույնն է լրիվ հակառակը։ Իսկ քիչ առաջ իմ խոսքում նշեցի, որ կան երկիր, որտեղ այսա, սիրելի բարեկամներ, չէ, ներողություն, այսա նշանակում է ոչ։ Օրինակ, եթե ինձ ասում են լավ ես, ես եթե բերանս զբաղված է լինում, ասում ըհը, պարզվում է, որ եթե իրենց մոտ ասես լավ ես, ինքը ասի ըհը, նշանակում է, որ լավ չի, սիրելի բարեկամներ, եւ այդ երկիրը Բուլղարիան է։ Իսկ Ճապոնիայում մատները հաշվում են, բացելով բրունցքային ոչ թե մեզ նման մատները։ Ինչպես բրունցքը, ինչպես են անում։ Այսինքն այսպես են իրենք հաշվում։ 1 2 3 4 Չվելուց է ուղղակի։ Հա, մենք դա երկրորդ process-ում ենք։ Մենք ասում ենք 1 2 3 4 5 6 7 8 9 10, այսպես ենք։ Այո։ Նշեցիր, չէ՞, կարծեմ, որ երկրներ կար, որ հակառակ ճկույտից այն սկսում։ Ոչ, ոչ թե հակառակն են հաշվում, այլ ընդամենը մատների փոխարեն հաշվում են մատների արանքները։ Ա, ես այստեղ ուղղակի ֆուտլյար եմ։ Այո, ոչինչ, ոչինչ, Ասիա ջան, մի նեղվի, անկապատահում, ինչև է, սիրելի բարեկամներ, այսքանով ավարտենք այս թեման, դրանից հետո մենք կդիտենք 6 կադր հումորային և կվերադառնանք տաղավար ավելի բարձր տրամադրությամբ, մնացեք մեզ հետ։ Կրկին վերադարձանք, սիրելի հեռուստադիտողներ, տաղավար եւ մեզ մոտ բարձր տրամադրությունը, քանի որ արդեն տատիկի դեղատոմսն է եւ այսօր տատիկը մեզ համար պատրաստել է ինչ՝ խոտաբույսերից թեյ։ Ա, ես այսօր տատիկին չէի հասցրել տեսնել, փաստորեն քեզ հասցրել է տեսնել եւ ասել, թե ինչ է պատրաստել այսօր։ Ինչև է, սիրելի բարեկամներ, նշենք, որ աշխարհում լավագույնն են եւ բուժական առումով եւ առհասարակ իրենց համային որակներով բնական և բուսական ազատվելու առումներով սևակ նշի, դա շատ կարևոր է։ Աղջիկներին է հետաքրքրում, անձամբ ես ուզում եմ ավելացնել իմ քաշը։ Ինչևէ, ավելացնում ենք, չբացենք փակագծերը եւ նշենք, սիրելի բարեկամներ, իսկապես լավագույնը դա բուսական թեյերն են եւ հատկապես իսկապես ավելորդ քաշից ազատվելու համար, ովքեր ցանկանում են, նրանց դուր կգան բուսական թեյերի այն տեսակները, որոնք մենք հիմա կներկայացնենք տատիկի դեղատոմսի շրջանակներում, սիրելի բարեկամներ։ Առաջինը դա եղինջի թեյն է։ Եղինջը բանջարն է, ովքեր ուղակի ծանոթ չեն այս բառին։ Ես ուղակի շատ եմ սիրում բանջար, ես լսում եմ բանջար եւ Ասիա ջան, մենք եկել ենք խոսելու եղինջի թեյի մասին եւ ոչ թե ապուրիների։ Եթե դու մի օր կհայտնվես մեր հյուրասրահում, մենք քեզ անպայման կհարցնենք, թե դու ինչ ինչպիսի վերաբերմունք ունես ուտելիքային եւ խմիչքային նախասիրություններին։ Շնորհակալ եմ, ես հիրավորված եմ լսի, լավ։ Այդ քիչ տատիկն ամբողջ գիշեր նստել է թեյերի փունջ գրել է մեզ համար, դու կչաղանաս, հաստատ կչաղանաս։ Ինչև է, սիրելի բարեկամներ, թեյի այս տեսակը, եղինջի թեյը բարենպաստ ազդեցություն է ունենում, սիրելի բարեկամներ, սակավ արյունությամբ տառապող
հիվանդների վրա, այն իր մեջ պարունակում է C, K, B12 A վիտամիններ եւ կալցիում, սիրելի բարեկամներ, եւ հատկապես այս թեյը խորհուրդ է տրվում ընդունել դիետաների ժամանակ, աղջիկներ խնդրում լինեք ուշադիր, եւ մի շարք հիվանդությունների ժամանակ շաքարախտ, երիկամներում քար ունենալ եւ ստամոքսի խոցը, եւ ի դեպ այն կարողանում է կարգավորել ախորժակը։ Մեզ բոլորիս հայտնի կանաչ թեյը արդյունավետ հակաօքսիդանտ է, որը քայքայում է ճարպը եւ կրճատում է ճարպաթթուների կլանումը եւ իջեցնում է խոլեստերինի մակարդակը մեր օրգանիզմում, այսինքն այն նույնպես լավ նիհարեցնող թեյ է, շատ կարեւոր է։ Սիրելի բարեկամներ, հաջորդը ուզում եմ ներկայացնել ձեզ թթենու տերևներից պատրաստվող թեյը։ Այս թեյը պատրաստվում է թթենու չորացած տերևիկներից, սիրելի բարեկամներ, եւ բավականին լավ ազդեցություն է ունենում խոցից եւ փոլուծությունից ազատվելու դեպքում, եւ եւս մեկ անգամ նշենք, որ բավականին լավ դիետիկ միջոց է նիհարելու համար։ Խատուտիկից պատրաստված թեյը այն ունի նաև միզամուղի հատկություն, այն նաև իջեցնում է խոլեստերինի պարունակությունը արյան մեջ եւ իհարկե խորհուրդ է տրվում գիշերը չխմել, քանի որ նշվեց, որ այն միզամուղ է։ Այսինքն դա խմելուց հետո, սիրելի բարեկամներ, դուք գիշերը կանցկացնեք բոլորովին այլ։ Սա, եթե դու այսպես շարունակես, դու ամեն գիշեր կխմես այս թեյը։ Մի խոսքով անցնենք առաջ, ես չեմ մեկնաբանում սպառնալիքները, հատկապես ուղիղ եթերում, եւ սիրելի բարեկամներ, սև թեյը բավականին օգտակար է ճարպերի դեմ պայքարի համար, եւ նշենք, որ այն կարգավորում է նաեւ շաքարի քանակությունը արյան մեջ։ Մասրենու թեյը, բոլորիս հայտնի մասրենու թեյը իր մեջ պարունակում է C վիտամինը եւ այն նպաստում է վնասակար նյութերի տարհանումը մեր օրգանիզմից, այն ուժեղ նաեւ միզամուղի ազդեցություն ունի։ Եվ հաջորդ, սիրելի բարեկամներ, եգիպտացորենի մազիկներից պատրաստվող թեյն է։ Այն հաճախ է կիրառվում բուսաբուժության մեջ, սիրելի բարեկամներ, քանի իր մեջ պարունակում է բավականին շատ օգտակար վիտամիններ եւ նյութեր, հատկապես կալիում եւ կալցիում։ Այն կիրառվում է նաեւ սրտի եւ լյարդի բուժման ժամանակ։ Իսկ նեխուրի թեյը, Եվրոպայի փորձագետները ասում են, որ այն լավ ազդում է սրտի ճարպակալման վրա։ Դե, այո, եւ կանխում է ուղղակի սրտի շրջանում ճարպերի գոյացմանը, սիրելի բարեկամներ, եւ բավականին օգտակար է նաեւ լյարդի համար։ Այո, արյան շրջանառությունն է կարգավորում նաեւ։ Այո, եւ վերջում ներկայացնենք ցիկորի թեյը, ես այդպես էլ չհասկացա ցիկորին որն է, բայց այնուամենայնիվ ճապոնական ինչ-որ թեյ է ցիկորին։ Ի՞նչ հատկապես ճապոնական։ Ցիկորի, ցիկորի։ Ոչ թե ցիկորի, այլ ցիկորի։ Ցիկորի։ Ինձ թվում է դա ուղղակի մեր ծանոթ թեյերից մեկն է, պարզապես տան երեխան ուղղակի չի գտել այդ թեյը, եւ մայրիկն ասել է՝ կորել է թեյը, նայել ասել է՝ ցիկորի, ցիկորի այդ թեյը, ցիկորի։ Ինչևէ, ցիկորի թեյը, սիրելի բարեկամներ, օգտակար է վնասակար նյութերը լյարդից հեռացնելու ժամանակ եւ նպաստում է լյարդի բջիջների վերականգնմանը։ Ահա այսպիսի հետաքրքիր ապրի մեր տատիկը։ Այո, ապրի տատիկը, որ ամբողջ գիշեր պատրաստեց մեզ համար այս թեյերի փունջը, որ սիրով ներկայացրեց։ Պատրաստեցի ձեզ համար թեյերի փունջը։ Ես իհարկե այդպես էլ այդ պատրաստած թեյերից որևէ մեկի համը չզգացի այսօր։ Ինչև է, սիրելի բարեկամներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադառնալով տաղավար, ասում ենք, որ խոսելու ենք մի շատ հետաքրքիր թեմայի մասին, խոսելու ենք մատների մասին եւ թե այդ մատները ինչ ձև են ազդում մեր օրգանիզմի վրա եւ այո, եւ հատկապես մատերի մերսումը, սիրելի բարեկամներ, եւ ինչ է ցնկատուի հարասարակ վատ ինքնազգացողության դեպքում, երբ մեզ այդքանը լավ չենք զգում, անմիջապես վազում ենք տեղատուն, որով է դեղ գնելու եւ մեր վիճակը փոքրինչ բարելավելու համար, սիրելի բարեկամներ, սակայն նշենք, որ շատ հաճախ այդ դեղային միջոցները, դեղահաբերը կամ առհասարակ այդ լուծույթները, որոնք մեզ առաջարկում են, ունեն ընդամենը այդ պահին ժամանակավոր միջոց են, եւ
արդյունքում մենք նաև վնասում ենք մեր օրգանիզմը եւ ընդհանրապես ժամանակավոր դադարեցնում որոշակի անհանգստություններ։ Եվ ինչու այս պարագայում անենք այդպես, եթե հնարավոր է բավականին հեշտ տարբերակով եւ նաեւ ինչու ոչ հաճելի տարբերակով իսկապես ժամանակավոր ազատվել այդ ցավերից, սիրելի բարեկամներ, համաձայն ռեֆլեքսոթերապիայի յուրաքանչյուր մատ կապված է որոշակի ներքին օրգանի հետ։ Եկեք ուղղակի մի պահ փորձենք հասկանալ հատկապես որ մատը որ օրգանի հետ է կապված եւ այն մերսելու դեպքում ինչ փոփոխություն դուք կզգացեք։ Եվ առաջին մատը մեզ մոտ բութն է, այն կապված է սրտի եւ թոքերի հետ։ Եթե ունեք սրտի կամ թոքի խնդիր, մերսեք ուղղակի ձեր բութմատը կամ ձգեք մի քանի անգամ, այն նաեւ լավ է նպաստում, հանգստացնում է ստրեսային վիճակներում։ Հաջորդ սիրելի բարեկամներ, ցուցամատն է, այս մատը ուղղակիորեն կապված է արեստամոքսային տրակտի հետ եւ մերսելով եւ ընթացքում նաեւ ձգելով այս մատը դուք ազատվեք ստամոքսի խանգարումներից, ցավերից եւ փորկապությունից։ Իսկ գլխապտույտի եւ սրտխառնոցի ժամանակ խորհուրդ է տրվում միջնամատը։ Այո, ճիշտ եմ ասում, այո, միջնամատը տրորել եւ ձգել, այն նաեւ լավ է օգնում անքնության դեմ։ Եվ սիրելի բարեկամներ, մարդու օրգանիզմի հուզականության համար պատասխանատու է մատն է մատը, եթե վատ տրամադրություն ունեք, ապա պետք չէ նյարդայնանալ, ուղղակի մերսեք մատն է մատը։ Սիրելի հեռուստադիտողներ, ճկույտը մեր մատներից ամենափոքրը կապված է երիկամների եւ գլխի հետ, եւ եթե ունեք խնդիր երիկամների եւ գլխի հետ, պետք է կրկին մերսել մեր ճկույտը եւ կտեսնենք, որ այն փոքրինչ։ Եվ սիրելի բարեկամներ, այս բոլոր մատները ընթարացնելով պետք է վերջում նաև խոսենք ձեռքի ափի մասին, որը ուղղակիորեն կապված է նյարդային համակարգի հետ, եւ եթե լարված եք, նյարդայնացած եք, այս պարագայում ձեր տրամադրությունը բարձրացնելուն կօգնի որքան էլ զարմանալի լինի ուղղակի ծափահարելը։ Սա իհարկե փորձված մեթոդ է եւ իզուր չէ, որ արևելքում նման մետ տեխնիկան ծառայում է հոգու եւ մարմնի ներդաշնակության համար։ Այս երի բարեկամներ, իսկ ահա, չգիտեմ արևելքում ինչպես, բայց մենք այսօր նշում ենք Վարդանանց տոնը, սիրելի հեռուստադիտողներ, եւ մեկս մեկին շնորհավորում ենք այս գեղեցիկ տոնի եւ ինչու ոչ նաեւ վերածննդի տոնի կապակցության, որովհետեւ սա իսկապես մեզ համար շատ կարեւոր տոն է, սիրելի բարեկամներ։ Եվ այսքանով ավարտենք մեր այսօրվա եթերը, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ մաղթելով առողջություն եւ ամենակարևորը հաղթական կամք, տոկունություն։ Մնացեք խաղաղությամբ, սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք մյուս անգամ։